ներկայացնեն, թե քաղաքից ըստ ձեզ ինչ կուն փոխանցեց Հայկոյի մահվան։ Շատ կարևոր գույն պակասեց քաղաքից, իսկ ամենակարևորը շատ լավ մարդ։ Մարդ տեսակ մեծատառով, որ մեր ասպարեզում հազվադեպ է։ Երբ մարդը կարողանում է տարիներ շարունակ ցավատարին մնալով իր ոճին, լինել նաև տեսակ բարի, հոգատար, հասնող, անկեղծ, օգնող, սրտացավ, ջիգարով, ցավը տանեմով, մեռնեմ ջանիտով, չունենք մենք էլ այդպիսին, ու միայն երևի երկերի մեջ կգտնենք այդ փոփանքը։ Ես անդադար վերջերս մեր ձայնայիններն էի լսում, նենց հետաքրքիր ամեր ամենավերջի ձայնայինը եղել է սեպտեմբերի 4-ին, պայմանավորվել էինք, որ պետք է մեր տուն գար, հետո միասին մի տեղ հանդիպենք, ասեցի ոնց է հարմար, տանը հանդիպենք, ասեց ոնց ուզենք այդպես կլինի, կարևոր չի, ոնց ուզենք այդպես կլինի, ու գիտեք, ևս մեկ անգամ վերագնահատում ես կյանքու, հասկանում ես, որ այն ինչ այսօր խոսում ես, այն ինչ մտածում ես, որ հնարավոր է վայրկյաններ անց կատարվի, գուցե դա վերջին օրն է, վերջին վայրկյանն է, վերջին ժամն է։ Իր գնալով անգամ ինքը ստիպեց, որպեսի մենք ևս մեկ անգամ գնահատենք ամեն վայրկյանը, գնահատենք սիրելի մարդկանց, սեր տարածենք, ինչպես ինքն էր տարածում, թե իր ստեղծագործություններով և թե իր տեսակով, ուղղակի ապրենք և ներկապահին այդ սերը տանք։ Ինձ հիմա իրական շատ դժվար է խոսալ, որովհետև ես չեմ հավատում դեռ ես ամեն ինչին, ես իրան շատ շատ եմ սիրում։ Օրինակ, իմ դստեր նշանդրեքն էր փետրվարին, ինքը Դիլիջան քաղաքում էր։ Գիտեք, ես ապշել եմ ուղղակի իրա տեսակի վրա, ինքը ասել էր, որ անպայման անակնկալը անելու, և Դիլիջանից քշեց, հասավ Երևան այդ օրը, ասում եմ, Այկո, ես չէի սպասում, ասում եմ, մեռնեմ ջանից, ոնց կարայի ես չկայ։ Ու ինքան քայլեր կա, որով կարող ես հասկանալ մարդու տեսակը, խոստում կատարող, էլի եմ ասում, սրտացավ, բարի, անկեղծ, այդ աստխային հիվանդություն ասվածը երբեք իրան մոտ չեկավ, ինքը շատ հասարակ էր, կապ չունի, գիտեք, ծանոթ, անծանոթ, բարևել, նկարվել, չգիտեմ, էլի եմ ասում, շատ շատ եմ իրան սիրում, ու ինքը միևնույնը կմնա,